Դիզ մեդիան ներկայացնում է։ Խոսքս ուղում եմ արդարգրում բնակվող մեր հայությանը։ Սիրելի հայազգ, մեր հայրենիքը գործարման եզրին է։ Շատ բարձ է ամեն ինչ եւ հստակ։ Կամ մենք հերացնում ենք գործող Թավաջան, Աբիգար իշխանություններին եւ կամ գործնում ենք մեր ամեն ինչը։ Դառնալով հայրենազուրկ եւ աշխարհով մեկ անարժանապատիվ։ Կոչ եմ անում ձեզ լինել հնարավորինս ակտիվ եւ կանգնել ոտքի օգտեմպեր մեկից։ Ոչ թե Անկարան եւ Մոսկվան են որոշելու թե հայերը ինչ պիտի անեն, այլ մենք ենք որոշելու։ Չենք հնազանդվելու։ Ոտքի հայազգ։ Բաժանորդագրվեք Դիզ Մեդիայի ալիքին։